Դժվար է այսօր մայրաքաղաքը պատկերացնել առանց Կասկադի, նրան հարող քանդակների պարտեզի ու արվեստի կենտրոնի։ Գաֆեշյան արվեստի կենտրոնի տնօրեն Վահագն Մարաբյանը մարտի 1-ին բացված Կասկադի պատմությունը ցուցահանդեսին ներկայացրեց արխիվային այն լուսանկարներն ու վավերագրերը, որոնք պատմում են ճարտարապետական կառույցի ստեղծման ու շինարարության ողջ գործընթացի մասին։ Ամեն մի նկարի հետ նորովի սիրահարվում էին այս նախագծին, հասկանում էին այն տիտանական աշխատանքը, որ ներ է դրվել եւ ճարտարապետների կողմից, եւ կառուցողների կողմից, եւ իհարկե Գաֆեսչյան ընտանիքի կողմից, որ այս ամեն ինչը վերակենդանացրեց 7 տարի տևած շինարական աշխատանքների արդյունքում։ Քաղաքի հյուսիսային հատվածը կանաչապատ տարածքներով, ջրվեժներով կենտրոնին կապելու Թամանյանական գաղափարը 1970-ական թվականներին կյանքի կոչեց այդ տարիներին քաղաքի գլխավոր ճարտարապետ Ջիմ Թորոսյանը։ Նրա հետ էին նաև ճարտարապետներ Սարգիս Գուրզադյանը և Ասլան Մխիթարյանը։ Մեր բոլոր աշխատանքը նվիրված էր, որ մենք միամուր ուժերով կարողանանք այս օբյեկտը բերենք, հասնենք այս տեսքի, ինչ որ դուք այսօր տեսնում եք, որի համար նորից եմ կրկնում, շատ մեծ փառք ու պատիվ պարոն Խավեշյանին։ Կասկադի ճարտարապետական խմբի անդամ Ասլան Մխիթարյանն ափսոսում է, որ 80-ականների սոցիալ-քաղաքական ծանր վիճակի պատճառով կիսատ մնաց իրենց նախագիծը։ Խորհրդային կարգերի փլուզումից հետո մեկ տասնամյակ կառույցը մնաց լքված, մինչև 2002 թվականը, երբ Գաֆեշյան թանգարան հիմնադրամը Հայաստանի Հանրապետության կառավարության հետ նախաձեռնեց Կասկադի համալիրի նորոգումը։ 7 տարի տևած շինարարական աշխատանքներից հետո 2009 թվականին 10 նոր ցուցասրահներով բացվեց Գաֆեշյան արվեստի կենտրոնը և կոչվեց բարերար Ջերարդ Գաֆեշյանի անունով։ Ես որևիցե մարդ չեմ իմանում դեռևս, որ գա և հաճույք չստանա այս կենտրոնից։ Եվ շատ ուրախ եմ իմ ընկերների համար, հեղինակների համար, որ այս Կասկադը բարի ձեռքերում է գտնվում։ Պարոն Գաֆեշյանը շատ մեծ գործ արել, իհարկե հեղինակները հսկայական աշխատանք են արել, բայց պարոն Գաֆեշյանը վերակենդանացրեց այս կենտրոնը։ Գաֆեշյան արվեստի կենտրոնն ակտիվորեն մասնակցում է քաղաքի մշակութային կյանքին։ Այս 10 տարիների ընթացքում բազմաթիվ համերգային, կրթական ծրագրեր, ցուցադրություններ են կազմակերպվել։ Ճարտարապետական գեղեցիկ կառույց լինելուց բացի, համալիրը առանձնանում է նաև աշխարհահռչակ արվեստագետների քանդակների պարտեզով, կանաչապատումներով։ Կասկադի մեկ այլ ֆունկցիոնալ նշանակությունն էլ այն է, որ իր 572 աստիճաններով իրար է կապում քաղաքի տարբեր հատվածներ։ Լուսինե Բալյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։